Haide, mă, pana, rămâne bine, mă, ce-a zis. E ca asta. Որև ձեզ եթերում կրկին Life Armenian-ը, եկի կամփոփ ենք մեր երեկվա օրը, մենք երեկ գնացել էինք Դիլիջան ու շատ հետաքրքիր տուր ունեցանք one-way tour-ի հետ։ Մեր գիդը Կալինան, մի հրաշալի տաղանդավոր գիդ էր, նա ուներ, եթե չեմ սխալում, 5 մասնագիտություն, երկելով, պարելով մեքենայի մեջ, հա, մենք գնացինք, հասանք Դիլիջան, ուսումնասիրեցինք Դիլիջանը, տեսանք բազմատեսակ հետաքրքիր վայրեր, Հայաստանի բնությունը տեսանք, Գոշավանքում եղանք, երկեցինք միասին ճանապարհին եւ շատ հետաքրքիր մթնոլորտ էր տիրում one-way tour-ի հետ։ Ի դեպ խորհուրդ եմ տալիս բոլորից հաճախել one-way tour-ի հետ տուրերի, քանի որ նրանք շատ մաչել են բացատրում, շատ հետաքրքիր ինֆորմացիա են տալիս, ամեն մանրուկ, հա, նույնիսկ խաչքարների մասին խոսելուց, նրանք այն մանրուկը ամեն գիծ են, մանրանկարը մեզ ցույց էին տալիս ու բացատրում էին։ Խոսեցի մանրանկարից, նկարից, նկարչությունից, նկարչական արվեստից։ Այսօր մենք շատ մի հետաքրքիր հյուր ունենք, իր անունը Նարեկ է։ Նարեկը իմ ընկերներից է, դա գաղտնիք չէ, եւ եկեք այսօր ուսումնասիրենք նկարչական արվեստը, որը որ հետագայում շարունակական բնույթ կունենա։ Ես տեսնում եմ մեր ընկերը, մեր Նարեկը արդեն եկել է։ Ողջույն Նարեկ ջան, ինչպես ես։ Շատ լավ, ինչպես ես։ Գործերը լավ են։ Օյակապ։ Տրամադրությունը։ Միանշանակ լավ։ Շատ լավ, եղանակի հետ լավ։ Ինչ հետաքրքիր նկարներ ես, հա, վերել ես, արդեն տեսնում եմ։ Հա, իմ դիմա նկարն է։ Սկսենք։ Միանգամից արի սկսենք նկարներից, հա։ Պատմեմ մի քիչ իմ կարիերայի մասին, թե ինչի համար հենց այս նկարը կցուցադրեմ առաջինը։ Ուրեմն իմ կարիերայի։ Արի, ուզում ես քայլենք մի փոքր այստեղ։ Ուրեմն իմ կարիերան կարելի է ասել այսպես, որ սկիզբ առավ այն ժամանակ, երբ որ ես բանակից վերադարձա, միջև այդ պրպտումների մեջ գտնեմ ինչ եմ անելու, ոնց եմ անելու, երբ որ բանակից վերադարձա, արդեն սկսվեց իմ կարիերան այդտեղից ու ուշ տարիքում ես դու սկսել, հա՞։ Մանկուց եմ նկարել, 4 տարի եմ, բայց կարիերան Թավլեմիզյանում եմ սովորել, բայց այդպես ասած պրոֆեսիոնալ կարիերա, եթե ես ինքս կհամարեմ այդպես, սկսվելա հենց այն ժամանակ, երբ որ բանակից վերադարձա, այդ մտրումների մեջ ոնց եմ նկարելու, ինչ եմ անելու, շատ շատ։ Պատերազմի մասնակից ես։ Պատերազմին չեմ մասնակցել։ Հասկացա։ Եղբայրս է պատերազմի մասնակից։ Շատ ծանր է այդ առաջի փուլը, ամեն դեպքում բոլոր տղաների համար, երբ որ բանակից նոր են գալիս, մի քիչ դժվար է վերա գտնել իրեն կյանքում ու սկսել բառից բուն իմաստով նոր փուլից։ Ահա։ Առաջին ստեղծագործությունից հիմա կցուցադրեմ, կգանք այն ամենաբարձր ստեղծագործությունները։ Ոնց է ավնար, որ հենց նկարչություն, ինչի հենց նկարչություն։ Չգիտեմ, ես որ փոքր եմ եղել, մերոնքից պատմում են, որ ամենափոքր տարիքից, երբ որ ես կարացել եմ բռնակուլո մաստերը, գրիչը, մատիտը, ես սկսել եմ խզբզել թղթի վրա ու տեսնելով։ Նման մանկություն ենք ունեցել, իմ մոտ էլ այդպես եղել, մայրս էլ նկարել է, ու շատ գեղեցիկ միջև որ ես նկարում է, ես էլ փորձում եմ ինչ-որ որոշ բաներ անել, խզբզել, բայց դե բնականաբար պրոֆեսիոնալից կիլոմետրերով հեռու եմ։ Ամեն մեկն էլ, ոնց որ ասում է Պիկասոն, ամեն մեկն էլ նկարիչ է։ Բոլորս նկարիչ են, բոլորը նկարիչ են։ Ամեն մեկս նկարում ենք մի ձևով, մեր խոսքերով, մի գուցե։ Ես նկարում եմ Պարը, օրինակ։ Խնդրեմ, ինձ մեզ բացատրի ցույց տուր, ինչ կտավներ են։ Սա ես նմանացնում եմ քեզ, հա։ Հենց ես եմ, ինձ դիմանկարն է, առաջին դիմանկարներից է։ Ապա բանակից գալուց հետո ես նկարեցի սա ու իրականում այսպեսի մորուքչուն եի ես, ինտեգրել։ Բայց այստեղ բավականին ավելի տարիքով մեծ ես Երևան։ Երևի նրանից է այդ ապրումները բանակից հետո, ճիշտ եմ, ծառացում մի քիչ հեշտ անցա, մի քիչ բարդ անցա, բայց այդ ապրումները ամեն դեպքում փորձել եմ ես կտավի վրա ես արտացոլ եմ ու ամեն մեկը ոնց որ իր կարծիքը կարող է ասել, ոնց որ դու օրինակ տարես եմ Երևում։ Իսկ մի հարց, դու այս նկարը նկարել ես, այսինքն դու ֆոտո քեզ նկարել ես, հա, դրել ես, կրկնել ես, թե ուղղակի Հայլին դերդիմաց, Հայլին դերդիմաց նայելով Հայլուն նկարել եմ սա։ Իսկ ինչքան ժամանակում ես նկարել այս կտավը։ Մոտավորապես մի քանի օրվա ընթացքում, տենց ստացա։ Մի քանի օր։ Իսկ օրվա ընթացքում դու չես փոխվում, քո տրամադրությունը չի փոխվել, այսինքն նկարը փոփոխության ենթարկվել է։ Բնականաբար ենթարկվում է։ Եթե դու նկարում ես մի նկարը մի քանի օր, կան տարիներով կատարված աշխատանքներ, բնականաբար փոխվում է։ Փոփոխվում է։ Առաջ ես գնում, հետ ես ընկնում, տարբեր ձև կարա շառնակ պետ ամեն ինչը։ Անկեղծ ես էլ եմ զգում էներգետիկան ես նկարի, թե ինչքան
լրջություն, միգուցե թախից, միգուցե, չգիտեմ, մտորումներ կան, մտքեր կան, հա, շխելագար վիճակ, միգուցե, չգիտեմ։ Սիրում եմ նման կերպարներ անցած ասած։ Անցնենք մյուս կտավին։ Անցնենք։ Օ՜, Շուգլեսել դե Փարի։ Ուրեմն Շարլազն նաուր ես ընդհանուր շատ մեծ շարք ունեմ իր դիմանկարներով, հենց տարբեր տարիների տարիքների ժամանակ նկարել եմ ու բոլորը ցած գախնիկ ասեմ նկարվել են ներկայացման ժամանակ, երբ որ թե արկեստրը գնացել էր դու համերգի ժամանակ, թե արկեստրը երբ որ համերգ էր տալիս, այդ ընթացքում ես նկարել եմ Շարլի տարբեր դիմանկարներ, ինչպես ասացի, ու սա դրանցից մեկն է։ Իսկ ինչքան ժամանակ է քեզ պահանջվել, որ դու նկարես այդ համերգին։ Ընթացքը 1.5 ժամ է եղել։ 1.5 ժամ։ Եղել է, որ ավելի շուտ ավարտեմ, դե իրանք էտյուդային են, իրանք մեծ աշխատանքներ չեն։ Եղել է, որ ավելի շուտ ավարտեմ, եղել է, որ կիսաավարտ մի ձև հասցնեմ, հեսա վերջացնում են տղաները, ես հասցնեմ նկարեմ։ Իսկ եղել է, որ չհասցնես։ Կիսատ։ Ինչ որ կիսատ թողնես, գիտեմ, խորամանկությունն է։ Կիսատ միշտ են։ Իմ կարծիքով միշտ կիսատ է նկարել։ Այսինքն կոն դիմանկարներն է կիսատ։ Եթե ես հիմա նայեմ, շատ շատ կիսատ է։ Այն ժամանակ ես վերջացրել եմ, որովհետև այդ իմ վերջն է եղել։ Այս պայն վերջացնեմ սա, վերջը կլինի, բայց մի տարի հետո որ նայեմ, կասեմ կիսատ է։ Ինչ հետաքրքիր է։ Իսկ կան ավարտված նկարներ աշխարհում։ Այսինքն մեր հանճարների մոտ։ Իսկ թվում է, որ նկարչի կյանքը ավարտվում է արդեն երկրտաբներն են ավարտում այդ ժամանակ։ Հետաքրքիր պատասխան է։ Շատ լավ, մյուս նկարին անցնենք, ահա։ Ահա, բոլորի կողմից սիրված կտավն, ասա, հարցեմ դրել։ Ահա, ես էլ էի ուզում հասկանալ, ես կողմից էինք դրել։ Մեր կողմից։ Այս կտավը իմ գլխացավն է։ Հենց քո գլխացավ։ Հենց իմ գլխացավ։ Թե բոլորիս գլխացավ։ Իմ գլխացավ, կարակ բոլորը սրան մեջ մտնել, ինչի համար իմ գլուխը թե ավելի մեծ, հենց նորից իմ ավտոպարտրետն է, որովհետև այնքան մտորումներ կան իմ մտքում, այնքան բաներ կան, որ կիսատ եմ թողել, չեմ հասցրել, ու այնքան բաներ կան, որ պետք է նոր սկսեմ, այդ ամեն ինչը, այդ մտավախությունները կլինեն, թե չի լինի, այդ ամեն ինչը փորձել եմ դնել այս կտավի մեջ, ու ինչի համար հետևի հատվածում ծովը նկարներ են պատկերված, կախված են այդ կտավները, որովհետև ծովը հանգստություն է տալիս։ Ես իմ հետևից այդ հանգստությունը ոնց որ զգում եմ, որ ալիվում ամեն դեպքում հանգիստ է լինելու, ամեն դեպքում ճիշտ ձևով գնալու է կյանքը, ու այդ մտավախությունները ուղղակի մտավախություններ են։ Հետաքրքիր է։ Մյուսը։ Այս կտավը արտասանոց եմ պատկերել։ Քո արտասանոցը։ Ես կտավը վերնագրել եմ երկու աշխարհ, ինչի համար, որովհետև արտասանոցը ու կինը իմ համար աշխարհներ են։ Փորձել եմ երկուսին դնել մեկտեղ, երկուսին պատկերել մեկտեղ։ Բոհեմական կյանքի կին եմ ես պատկերել այստեղ։ Հին ժամանակահատվածներում այդ կյանքը, երբ որ ես կարդում եմ Էդգար Դեգա, կարդում եմ Մոնեի մասին, կարդում եմ Ռոդենի մասին, իրենց պատկերացրած կինը, այն, որ իրենք բառացի գրում են, իրենց ինքնակենսագրականների մեջ գրվում է բառացի, թե իրենք ինչպես են պատկերացրել կնոջը, ու ինչպես են պատկերել կնոջը, այդ ինձ ոգեշնչում է, որ ես կին պատկերեմ ոչ թե գեղեցիկ արտաքինով կամ գեղեցիկ սանրվածքով, այլ այնպես, որ ինքը ընդհանուր առմամբ գեղեցիկ լինի մարդկանց համար։ Կարող եմ պատկերել շատ ուլգար կին, բայց մարդիկ նայեն, ասեմ, որ ինքը շատ գեղեցիկ է։ Կարող եմ պատկերել գեղեցիկ կին, մարդիկ ասեմ, որ ուլգար կին է։ Այդ ամեն ինչը ամեն մեկի իր աչքերով է տեսնում։ Ես չեմ ուզում ինչ-որ բան պատկերեմ, մարդկանց ասեմ, ես էս եմ արել, ես սրա համար եմ արել։ Բոլորը պիտի տեսնեք սա։ Ամեն մեկը թող իրան ասի, ես ավելի ուրախ կլինեմ, որ ինչ-որ մեկը գտնի իրան։ Ինչ հետաքրքիր է, որովհետև ես միտեղ լսեցի, որ նկարիչ ասում է, ես ուզում եմ, որ բոլորը տեսնեն այն, ինչ որ ես եմ տեսնում։ Այսինքն տարբեր նկարիչներ, տարբեր ձևերով մոտիվացվում, ոգեշնչվում։ Ինչն է, միգուցե կինն է քո ոգեշնչումը։ Առաջի ոգեշնչումներից մեկը հենց կինն է։ Իմ համար դիտես Ռաֆի ամեն ինչ ոգեշնչում է, այն որ մենք հիմա ստեղ նստած խոսում ենք, ես ամեն ինչից կամ ես ոգևորվում գնամ ինչ-որ մետ կտավ խորինեմ։ Ես կսպասեմ այդ կտավը։ Կարող եմ բնությունից ոգեշնչվել, կարող եմ եղանակից ոգեշնչվել, ինչ-որ ֆիլմերից, թատրոններից, հա, ընկնող տերևից կարող ես ոգեշնչվել։ Աշնանային ընկնող գունավոր տերևները արդեն ոգեշնչում են։ Իսկ միգուցե հաճախում ես հատուկ տեղեր, որ չես գտնում քո ոգեշնչումը, քո մոտիվացիան, միգուցե, չգիտեմ, թատրոն կլինի, ֆիլմ կլինի, գիրք կլինի, ինչ վայրեր ես հաճախում
Եմ որ իմանաս քո ոգեշնչումը այնտեղ է, դու կստանաս մի բան։ Կոնկրետ շատ նայում եմ ֆիլմեր, գեղարվեստական ֆիլմեր, գեղարվեստական մոտիվներով ֆիլմեր, հայկական թատրոններ, ընդհանրապես կապ չունի։ Ես հիմա մեր հայկականը շատ-շատ եմ սիրում, 5 ֆիլմերից միջև նորերը սիրում եմ ու անպայման նայում եմ դաժե մի քանի անգամ։ Սա առաջարկեմ, սա դնենք, այստեղ որ դնենք, հանգիստ ավելի նստենք։ Ոգեշնչվում եմ նաև ձեր թատրոնից, օպերայի, բալետից, ահագին հետաքրքիր է այդ ամեն ինչը, երբ որ շարժվում է մարդու իրը մկանները լիովին, ես կարողանում եմ տեսնել, դե շատ արագ է այդ ընթացքը, բայց ուզում եմ ֆիքս եմ ընթացքը։ Արի քայլենք, արի համ քայլենք, համ խոսենք միգուցե։ Արագ է ընթացքը, բայց ոնց որ ուզում եմ բռնեմ այդ պահը, հասկանամ որ մկանը, որ մկանի վրա բարձրացավ, որ ընկավ տակը, որպես այդ ամեն ինչը թե հետո, թե այդ պահին թեկուզ էտյուդ անեմ։ Էտյուդը ինչ հասկացողություն է էտյուդը նկարչության մեջ։ Էտյուդը կարճատև նկարչություն է ինքը, որ պետք չի դեռ շատ ժամանակ ծախսես, դու նկարում ես այն, ինչ որ այդ պահին կարողանում ես, այդ պահին մի անգամից տեսար նկարում ես։ Մեր իմպրեսիոնիստներն են շատ այդպիսի կտավներ թողել, իմպրեսիոնիզմը հենց այդ ամեն ինչն է, այդ այն պահն է, ինչ որ տեսնում ենք մենք, դա ասենք դու տեսնում ես, դու տեսնում ես այն պատկերը, ինչ որ բոլորն են տեսնում, թե դու տեսնում ես այն պատկերը, ինչ որ հենց դու ես տեսնում։ Ե օրինակ այս ծառը մենք երկուսը տեսնում ենք։ Հա, ես այս ծառը տեսնում, որ ինքը սենց է, սենց է, ահա, օրինակի համար։ Դու տեսնում ես, մենք կարանք նույնը տեսնենք, բայց գույներով ես կարամ դրի ուրիշ գույններ նկարեմ, բայց դու ասես, հա, այս ծառն է, ես կարամ կարմիրով անեմ այս ծառը, բայց դու ասես, ինքը չէ, կարմիր չի, որովհետև ես խաղացել եմ գույների հետ, ես փորձել եմ խաղալ մարդու աչքերի հետ, այդ ամեն ինչը հենց նկարչությունն է։ Նկարչությունը։ Դու պետք է կարողանաս այդ ճանապարհը կտավից մարդու աչքեր կարանս ճիշտ հաղորդես։ Իսկ դու ռոմանտիկ ես, քո բնավորությամբ, չգիտեմ, չեմ կարծում ռոմանտիկ չես, որովհետև արվեստագետները սովորաբար ռոմանտիկ են լինում, մենք երազում ենք, չգիտեմ, երազկոտ ենք, այսպես ասեմ, կարող է ուզում քայլես, մտածես, մյուսների աչքին ես ռոմանտիկ թվում, բայց այդ իրականությունն է իմ մեջ, ահա, դրա համար ես ինքս դու իրականություն ես փոխանցում թղթին կտավին, հա, նա իսկ ինչ փորնում ա գտնվում նկարչությունը մեր հիմիկվա տարիներին, հիմիկվա մեր շրջանում, Հայաստանում հենց։ Այսինքն մարդիկ հաճախում են նկարչության, չգիտեմ, հաճախում են բավականին շատ, վերջերս իմացա Վարդարեմեզյանը, որտեղ որ է սովորել եմ, բավականին աճել է թիվը ուսանողների ու ես դրանից ուրախացա, ինչ ոչ, պետք է առաջ տարվի ընդհանուր արվեստը Հայաստանում շատ, չեմ ուզի ասեմ վատ վիճակում է, բայց շատ թեթև վիճակում է, այդ ամեն ինչին պետք է ուշադրություն դարձնենք, հենց առաջինը ես ու դու, մեր նման մարդիկ, որ կարողանանք առաջ տանել այդ ամեն ինչը, այսինքն ուսուցիչներն են, մեկից բողոքենք, չենք կարող ասենք, այս մարդիկ քիչ են անում մեր համար, որտեղ մենք պետք է անենք հենց մեր համար առաջինը։ Ու բոլոր մարդկանց ովքեր սիրում են դրանք։ Ուզում եմ հասկանալ, մասնագետներն են թեթև վերաբերում երբեմն մատների արանքով, թե մարդիկ չեն հասկանում, թե միգուցե ապագա մտածում են, թե ապագա չկա։ Օրինակ մեր մասնագիտությունում, բալետային մասնագիտությունում, հա, մարդիկ մտածում են, թե ապագա չկա, ինչ բալետ, բայց բալետ ամենագեղեցիկ արվեստներից մեկն է, բալետը կատարելություն է կարելի ասել, ու ապագա կա, մենք շատ մեծ վառ ապացույցներ ունենք, նույն նկարչության մեջ, ուզում եմ հասկանալ, միգուցե ծնողները մտածում են, որ իրենց երեխան գործ է ունենալու թունավոր ներկերի հետ, չգիտեմ, թունավոր նյութերի հետ, միգուցե առողջությանը վնաս հասցնի, չգիտեմ, կամ միգուցե ոնց է գումար աշխատելու։ Այ ամենաբարձր բանը հենց այդ է, որ ծնողները մտածում են դրանով գումար աշխատել, անհնար է, դժվար է, իրականում հա, այդպես է, դժվար է, դժվար է, մարդը, եթե նկարիչը, ինչպես ասեմ, գումարի համար պետք է նկարի, ուրեմն թե չնկարի, ես այդպես եմ մտածում, իսկ հնարավոր է միայն գումարն է կներես, նկարելով ապրել, ապրել, հնարավոր է, դու վաճառես կոնտանները ու ինչ-որ ապրես, հասկացա, այդ արդեն գալիս է քեզնից, քո դիտողներից, մտնորդներից, քո սիրած նկարիչներն ովքեր են Հայաստանում ու արտերկրում։ Հայ մի նկարիչ միայն ասեմ, իմ համար ամենամեծ նկարիչը Մինոս Հովետիսյանն է, իր կտավներից ես շատ-շատ եմ ոգեշնչվում, ինձ շատ-շատ եմ դուր գալիս իր կտավները նրա համար, որովհետև կոնկրետ իմ նկարների մեջ ես այդ փոխանցումը չեմ զգում, ինչքան իր այդ վառ գույները, իմ մոտ եթե նկատեցիք ավելի շատ խամբլ գույներ են, իսկ իմ մոտ վառ, պարզ դեղին, պարզ կապույտ, պարզ կարմիր, այդ ամեն ինչը նենց էներգիա տալի մարդում փոխանցում, ինչ-որ միտեղ տագնապային էներգիա, ինչ-որ միտեղ հետաքրքրաշարժ էներգիա, իր կտավները ես ջաջուր գյուղ, որ գնացի, իր հենց
տանը կախված են իրեն նկարն է, տուն թանկարանում ահա որ ոգի շնչվեցի ես այդ ամենից ու դեմ շակաղվում եմ, այսպես ասած Նինա Սավետիսյանին ես էլ եմ շատ սիրում, որովհետև մենք պարտական ենք նրան, նա նաև, նրա մատը նաև խառն է մեր ասպարեզում, Գայան է բալետում Որմ նա նկարը Տաղանդավոր նկար, ես խոսք չունեմ, իսկ մեր հիմիկվա նկարիչներից մի գուցե դու ունես քո կումիրը չասեմ, հա, որին ձգտում ես, այլ հավանում ես իր գործերը, ասում ես, որ լուրջ մասնագետա, լավ գործերը Սաֆարյան Սուրեն, առաջինի իրենք ասեմ Անձամ ծանոթ ես? Անձամ ծանոթ եմ, Արմեն Հարությունյան իմ դասախոսն է եղել Քո դասախոսն է դրա համար ես իրեն, թե? Չէ, իրա կտավների մեջ մի հատ լրիվ ուրիշ բան եմ տեսնում, որ շատ իմ մոտ չեմ տեսնում այդ ամեն ինչը Ինչ ոճում է ինքը նկարում? Իրա ոճը ես ճիշտ ասած տենց չեմ կարողանում հասկանալ Իր սեփական ոճը մի գուցե ունի, հա? Հնարավոր է, բայց այնքան տարբերվող է իրա կտավները, որ ոճը պետք չէ ամեն ինչի համար ես թվում Իսկ քո ոճը որն անար? Ես փորձում եմ ինչ որ մի ոճի մեջ չլինել, բայց հիմնականում նկարներս ռեալիզմ են դեպի Ռեալիզմ? Ես չեմ մտածում, որ կարելի է այդտեղ կանգնել, չգիտեմ հետագայում ինչ կլինի Այսինքն նկարիչը չպիտի սահմանափակվի մի ուղղությամբ, հա, պիտի տարածվի Ոչ թե չպետք է, այլ ընդհանրապես կապ չունի, պետք է թե պետք չի Ինքը պետք է հասկանա Ես կարծում եմ, որ այդ ինչ ասեմ, այդ զոնայից պետք է դուրս գա նկարիչը Սահմանափակ չպետք է լինի, այդ իմ կարծիքն է Սահմանափակ չպետք է լինի այնքանը, որովհետև այս տարիքում, այսպես եմ նկարում, մյուս տարիքում կարող է լինի ուրիշ ժանր Պիկասոն, հենց նորից Պիկասոյի մասին մի բան ասեմ Պիկասոն կուբիզմի հիմնադիրներից մեկն է Ինքը սկզբում նկարել է լրիվ ուրիշ ոճով, հետո լրիվ ուրիշ, հետո լրիվ ուրիշ, հետո նոր հասել է կուբիզմին ու ինքը հասել է ես երբ որ փոքր էի նկարում էի մեծահասակի նման, իսկ երբ որ մեծացավ նկարեցի փոքրի նման, ինքը երեխային Ինքը խզբզում էր, չէ, որքան գիտեմ ու գիտեր ինքը, որ ես լսել եմ նման վարկած, որ չգիտեմ, խզբզում էր ու մտածում էին, ինքը մտածում էր, որ տարիներ հետո դա պիտի միլիոններով վաճառվի, հա, մեծ գումարներով։ Նման վարկած լսել եմ, չգիտեմ, ես եմ կարդացել այդ ամենի մասին, բայց ես մի քիչ չեմ ուզում ասեմ դրան խզբզանք, որովհետև ամեն դեպքում կոպիտ մի գուզե արտահայտեցի, բայց նկատի ունեմ, ինքը գիտեր, որ իր նկարած իր ձեռքով դիպչած վրցնով, հա, այդ կտավին թղթին տարիներ հետո դա միլիոններով պիտի վաճառվի։ Իրանք իրանց վրա վստահ են եղել ու այդ վստահությունն է ինձ թվում ինչ որ միտեղ, որ վաճառվում են այսօր իրա կտավները այդքան բարձր գնով։ Իրանց մարդ տեսակը, իրանց այդ փախած կերպար ասվածը, որ իրանք կարողացել են պահել դրանից հետո, այսօր այդ անունը ունեն իրանք։ Իսկ համաշխարհային նկարիչներից ով է քո ամենասիրելի նկարիչը։ Կամ նկարիչներից։ Նկարիչներ ասեմ, հենց Պիկասոն, Դալին, Վան Գոգը, Էդգար Դեգան, Մոնեն, Մանեն, Ռեպինը, Իսկ որ գործերն ես սիրում, ում որ գործն ես սիրում, որ աշխատանք Չեմ, ամեն մի աշխատանք չէ, մեզ հետաքրքիր բան կա Օրինակ, հենց, որ մեկը ասեմ, այլ հիմա սենց խճճվեց ես Օրինակ, Վան Գոգից, Վան Գոգից Վան Գոգից դեղին տունն եմ շատ սիրում Այսս մարդիկ մեր երկում պակասում են Պակասում են, մենք ոչինչ Ամեն մեկը տարբեր մարդիկ են, միգուցե ինքն էլ արվեստագետ, չգիտեմ, խելագար արվեստագետները շատ են Վան Գոգի դեղին տունն եմ շատ շատ սիրում Մետ դեղինով ինքը ինքան բանակարած է ցույց տա դեղին տարբեր իրանգներով ինքան բանակարած էլ հավաքի, որ իմ սիրված կտավներից մեկն է Վան Գոգի Աստրալիզ գիշերը, երբ որ մարդիկ ուղակի սիրում են նրա համար, որտեղ ինքը ճանաչված կտավը, վսյո, սիրենք այդ կտավը, մեր բլոկնորդի վրա ունենանք այդ կտավը Ես չէ, ես սիրում եմ նրա համար, որտեղ այդ տեղի գույները էլի ոնց որ դեղին տան մեջ կապույտի այնքան երանգներ կան, կապույտի այնքան աստղեր կան, որ չես կարող չսիրես Հասկացա Իսկ քո սիրած վայրը որն է, Երևանում, Հայաստանում, միգուցե ոգեշնչվում ես կամ էներգիա ես տանում, չգիտեմ, լցվում ես Երևանից լիցքերով Երևանում Աբովյան փողոցն եմ շատ շատ սիրում Հաճախ ես ընտեղ լինում, ես հաճախ կարելի ենք տեսնել Հաճախ կարելի ենք ընտեղ տեսնել Հիմնականում խորը աշուն, երբ որ անձրև է, երբ որ տերևները թափված են, տերևների խշխշոցի տակ դուք քայլում ես, ինչո ոչ նաոշտիկներով, ականջակալներով երաշտությունս լսում ու այդ անձրևի ամեն ձենը այդ ինչքան էլ ականջակալը կա, բայց չի խանգարում, որ դու այդ անձրևի ձենը լսես, այդ ամեն ինչը ոգի շնչում է, իսկ ընդհանուր Հայաստանում ես շատ ոգի շնչում եմ իմ տավուշով, քի ասացին, որովհետև ես հենց տավուշից եմ արմատներով, նոյեմբերյանից եմ Ես որ գնում եմ այնտեղ ամեն ինչ Դու ծնվել ես Երևանում? Ես ծնվել եմ Երևանում Ահա, արմատներով ենթերից Այո Գնում եմ այնտեղ, ոնց որ
հենց մտնեմ Տավուշ, ամեն ինչը թողեմ Երևանում, իմ մտածմունքները, իմ ամեն ինչը թողեմ Երևանում, ես ու վերադառնամ մի հատ տեղ, որտեղ միայն բնությունը, միայն։ Կեղտոտ բան չկա, ամեն ինչ մաքուր, ամենակետոտը որ շնչում ես Էրիկա, որ դու հասկանաս, որ արվեստը շատ լավ բան է։ Մենք էլ ենք երեք գնացել տուրի, Huawei տուրի հետ ենք գնացել ու մի հրաշալի տուր ունեցանք։ Հրաշալի Դիլիջան ենք գնացել, բնություն, այսպես որ կանաչ բնություն ամբողջը, Պարզլիջ, Գոշավանք, տարբեր վանքեր գնացինք ու շատ հետաքրքիր, Huawei տուրի հետ իրոք շատ հետաքրքիր անցնում, քեզ եմ խորհուրդ տալիս։ Ես սոտվել եմ։ Մեր ուղի եթերով կարողացան մեր հետևորդները դիտել, քանի որ մենք 24 ժամ ուղի եթերում ենք գտնվում, մենք միշտ ուղի եթերում ենք, մեր կարգախոսն է How we live, ինչպես ենք մենք ապրում։ Ես մի շատ հետաքրքիր ժամանակ անցկացրինք։ Նշեմ, էլի ես նշեմ ու ամենտեղ ես փորձում եմ նշել, որ մեր գիդին փորձում եմ գովալ ես, որովհետև ինքը շատ տաղանդավոր աղջիկ էր։ Հինգ հատ մասնագիտություն ուներ, համ երկչուհի էր, համ գիդ էր, համ լեզուների էր տիրապետում, թուրքերենի տիրապետում էր, իսպաներեն, ռուսերեն, անգլերեն, ինչ ասես գիտեր այդ աղջիկը, այդ աղջիկը գիտք էր, քայլող գիտք էր, չգիտեմ։ Ու հետաքրքիր էր դիսի մարդկանց այդ շփումը։ Շատ հետաքրքիր։ Նար, կան այնպիսի գործեր քեզ համար, որ նայում ես ու խելագարվում ես միգուցե, չգիտեմ, կամ գույներ այնպիսի, որ թեկուս աչքի խապկանք առաջացնում, չգիտեմ, թունավոր ներկեր եւ այլն։ Խելագարվում։ Միգուցե հոգեկանը տա փոփոխում։ Ընդհանուր աշխարհում։ Աշխարհում։ Քեզ համար կան այդպիսի գործեր, որ նայես ինչ որ մեջդ մի բան կատարվի։ Հա շատ կան այդպիսի գործեր։ Մեր պատկերասրահում հենց ահագին շատ են։ Թե մեր հայերի, թե արտասահմանցի նկարիչների, որ մտնում ենք, արդեն խելագարվում եմ այնքան, որ 4 կողմը կտավներ են, որ քեզ ոքի շնչում։ Իսկ դրախտ է, քեզ համար դա դրախտ է, դու ընկելես քեզ ձուկը ջրում տեղ, հա։ Դու քեզ գումես այնտեղ ձուկը ջրում, իսկ հաճախ ես հաճախում պատկերասրահներ։ Վերջերս գործի բերմամբ այդքան էլ չէ, որ ինձ համար շատ ցավո թեմա է, բայց մոտ 1 տարի առաջ համարյա ամեն շաբաթ, եթե ոչ օրը մեջ։ Մեկ հարց էլ եմ ուզում, դա ցուցահանդեսի վերաբերյալ։ Դու ունենում ես ցուցահանդեսներ, կատարում ես ցուցահանդեսներ։ Այո, ունեցել եմ շատ ցուցահանդեսներ, ունեցել եմ անհատական ցուցահանդեսներ, ունեցել եմ խմբակային ցուցահանդեսներ։ Վերջին ցուցահանդեսս եղել է Գյումրիում, մոտ մի 2-3 ամիս առաջ։ Ցուցահանդեսը շատ ջերմ ընդունեցին մարդիկ, գյումրեցիները։ Ու ես գյումրեցիներին, ընդհանուր գյումրեցիներին խոսք եմ տալիս, որ ես գնալու եմ այդտեղ, ու այդտեղի ամեն մի հատ փոքր մաս ես նկարեմ ու ցուցադրեմ նորից հենց Գյումրիում։ Շատ հետաքրքիր կլինի։ Կարծում եմ մենք մի օր կարողանանք կազմակերպել եւ միասին գտնվենք Գյումրիում։ Շատ մեծ աջակցություն կընկերակցեմ։ Էջուտ, էջուտ ամեն Գյումրիում, հա, ինչպես դու ես ասում։ Շատ լավ։ Ինչ չգիտեմ, գեղեցիկ, գեղեցիկ ճանապարհ է, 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 ճանապ
eu mă sovori nu-i n-a linelor, iată ce sileți. Ես համամիտ եմ, որ սեր պիտի լինի ամեն տեղ։ Ամեն ինչի մեջ պետք է սեր լինի։ Նույնիսկ որ ասում են, հա, ուտելիք սարքել, խոհանոցում պիտի սեր լինի, քո ամեն ինչի մեջ պիտի սեր լինի, մենք կյանքում պիտի սեր լինի, հա, բայց սերը պետք է, սերը փրկում է, սերը ամեն ինչ է, սերը դա կյանքն է ինձ համար։ Սերը արվեստն է։ Սերը արվեստն է վերջի վերջում։ Իսկ մենք արվեստի ներկայացուցիչներ ենք։ Ինչ կասես, ինչ ներկերով ես ներկում, ինչ ներկետ գոյություն ունեն, ինչ վրցիներ գոյություն ունեն։ Ես տարբեր ներկերով աշխատել եմ, հիմնականում աշխատում եմ գյուղաներկով, այնտեղ կան գուաշներ, ջրաներկեր, իդեպ, ջրաներկը մարդիկ մտածում են ջրաներկը ամենահեշտն է, եկեք ջրաներկից սկսենք, ուղի են ասում եկեք ջրաներկից սկսենք, որովհետև ամեն տեղ, ամեն խմբակում առաջին ջրաներկ են ինձ տալիս, ոչ նրա համար, որ ինքը հեշտ նյութ է, այլ ամենադժվար նյութն է։ Այսինքն առաջին քայլը միանգամից պիտի դժվար բանը սկսես։ Հա, որովհետև եթե ջրաներկով կարողանաս նկարես, հաստատ մնացածը կկարանաս։ Ջրաներկը ամենաթափանցիկ նյութն է, դու թափանցիկությունը պետք է հաղորդես։ Շատ հետաքրքիր է։ Իսկ դու ո՞ր գույներով, ո՞ր ներկերով ես հիմնականում։ Ես հիմնականում յուղաներկով եմ նկարում, պաստելներով։ Ինչու յուղաներկով։ Միգուցե հեշտ է ավելի, թե։ Ոչ թե հեշտ է, սիրում եմ դուք։ Սիրում ես։ Իսկ տարբերությունը ինչու՞ նա։ Տարբերությունը վիզուալ տարբերությունը։ Կոնկրետ վիզուալ։ Վիզուալ տարբերությունը։ Եվ նաև գործող, այսինքն քո ձեռքի տարբերությունը։ Հիմա ասեմ, վիզուալ տարբերությունը որպես նկարիչ ես կարող եմ ոնց որ հասկանալ, եթե կտավին նայեմ, հասկանամ ակրիլով արված, թե յուղաներկով օրինակ։ Ես կարծում եմ չեմ հասկանում օրինակ։ Դու օրինակ հնարավոր չհասկանաս այդ ամեն ինչը, որովհետև իրանք միանման են, տարբերությունը հենց այդ խամրած բարգիների մեջ կարա նաև լինի։ Տարբերությունը ամենաառաջին տարբերությունը նրա մեջ է, որ ակրիլը շուտ է չորանում, յուղաներկը շատ ուշ է չորանում։ Ես յուղի եմ յուղաներկը սիրում, որովհետև անընդհատ կարս քանդես։ Անընդհատ քանդես, ներկը փոխես, գույները խառնես իրար, հետո նորից խառնես, հետո նորից ու լրիվ գույն քսես, ֆակտուրա ստանաս մեծ։ Ահա։ Ճիշտ է, ամեն յութով էլ լինում է այդ ֆակտուրան ստանալը, բայց ոնց որ յուղաներկը ավելի ծանր է, հա, ես դրանով սիրում եմ ֆակտուրաներ անել։ Իսկ վրցինի հետ կապված, վրցինների հետ կապված կան որ բնական մազերից են, չէ՞, ու կենթանական, այս բնական, կենթանական, այսինքն ու արհեստական, չէ՞։ Ինչ տեսակի վրցիններ կան, ինչ վրցինով ինչ հնարավոր կատարել, միգուցե որոշակի խնդիրներ հնարավոր լուծել, այս վրցինով, այս վրցինով հնարավոր չի։ Հիմնականում եթե իսկ կա մի վրցին, որը ոչ հնարավոր է պատկերել, այդ մի վրցինով հնարավոր է ավարտել նկարը, կտավը։ Մի վրցինով ցանկացած կարո՞ս 5 վրցինով ավարտես, կարո՞ս 10, կարո՞ս մի, այդ ընդհանրապես կապ չունի, այս ինչ ձևս դու ուզում ես։ Դինումա որ ես նկարում եմ, զգում եմ, վայ, ես հաստ վրցինով ես ինչքան բան արեցի, ես փոխեմ բարակ վերցնեմ, անգիտակցաբար որ արդեն ձեռքը գնում ասես։ Օկեյ, նկարն աղավաղում այդպես, թե ուղղակի, չգիտեմ, ինչն է պատճառը։ Չէ, ոչ թե նկարն աղավաղվում, ոնց ասեմ, քո գործնա դժվարանում, ավելի դժվար է սովորում։ Երբ որ մի վրցինով եմ նկարում, ահա, չէ, որ նոր շեշտեցիր, չէ, ասում ես, փոխեմ։ Դե օրինակի համար, եթե ես փոքր կերպար եմ, փոքրիկ կերպար եմ նկարում, ես աչքը չեմ կարա, չես, ինձ հասկացնեմ նկարը, զուտ է դա մտքը։ Միայն տասնյակ չափերի տարբերությունն է։ Չափերի խորությունը միգուցե չէ, չէ, այդ ամեն ինչը նկարվածի մեջ է, ոչ թե վրցինի։ Վրցիններ կան, որ օրինակի համար տափակ են, կան վրցիններ կլորեն, այդ վրցիններով ամեն մեկը ոնց որ իրան ունի, բայց տափակով էլ կարաս նկարես, կարաս կլորով է նկարես։ Իսկ վրցինի երկարությունները տարբեր են։ Երկարությունները տարբեր են, կոնկրետ իմ համար ես նայում եմ այդ երկարությանը ըստ նկարչի, այսինքն եթե ես ուզում եմ կարճերով նկարեմ, կարճերով կնկարեմ, երկարներով երկարներով, ամեն ոնց որ ոչն է ինքը, ամեն երկարություն կարճություն այդ կապ չունի վրցնի ծերի հետ։ Պատկերացրեք, ես վրցիններ եմ տեսել, որ իրանք այսքան են, բայց մեծ ես իրանք մազում են, ահա, որ իրանք ոչ ունեն։ Իսկ այդ մազերի մասին, ինչ կենթանիների մազերով է պատրաստված։ Սյուրիկ, սյուրիկ մեղք է կենթանին։ Կենթանիների, այ օրինակ հենց սկյուրիկի մազով հիմնականում նկարում են ջրաներկ։ Ջրաներկ։ Ջրաներկ, որտեղ ինքը թափած, ինքը փափուկ է կցվում։ Ահա, ահա։ Խոզի մազով հիմնականում կտավի վրա են նկարում, յուղաներկով, ակրիլով, տարբեր նյութեր խառնելով, դաժե ես կոնկրետ չեմ ֆիքսում ինչ-որ մի հատ բան վերցնեմ, գնամ խոզի մազով վրցին վերցնեմ, չէ, նկարիչներ կան, որ իրենք վրցին չեն ունեցել, այսինքն մազն են օգտագործել նկարելու համար։ Նույնիսկ ցանկությունը պետք է ամիջի համար ռաֆի, եթե ցանկություն ունենաս, ինչ կուզես կարաս նկարես։ Ես տենց եմ կարծում։ Ֆլոմաստերը սպայնձերը, ստա ֆլոմաստերը։ Պատկերացրի։ Դու հոբիներ ունես ինչ որ, բացի նկարչությունից, բացի հոբի։ Ինչ հոբիներ ունես։ Շեղենք թեմայից մի բան։ Հոբին ֆուտբոլ, երևի։ Ֆուտբոլի մեծ սիրահար եմ։
Մեր Հայաստանի հավաքականին։ Հայաստանի, ես Հայաստանի խաղերը ճիշտ ասած չեմ նայում ու չի գիտեմ ինձ չի հետաքրքրում Հայաստանի խաղերը մեր եվրոպական խաղերը եմ նայում։ Դրսի ավելի ինտերնացիոնալ Մադրիդի երկրորդ բակում փոքրուց շատ։ Փոքր ժամանակ մեջ հարցնում են, չէ՞, Ռեալ թե Բարսա, Ռեալ թե Բարսա։ Ես կամ ենք, կապ չունի որ գիտեմ։ Ես շատ փոքր եմ, ասում են Ռեալ թե Բարսա, գիտեի ֆուտբոլիստներ են իրանք։ Բոլորս էլ այդպես գիտենք։ Նկարչությունը դեռ ցակելա քարե դարից, չէ՞։ Ինչ հետաքրքիր ինչ որ պատմություն կա, չգիտեմ, ոնց է եկել դարաշրջանները միգուցե։ Դե այ ասացիք քարե դարից, նկարչությունը քարե դարում նկարել են ժայռերի վրա։ Ինչ որ մենք սուր բանով քել են, ակնել են, փորագրությունով է եկել առաջ։ Այդ փորագրությունը հենց որ այսօր մեր քանդակը գործները անում են, այդ սաղ եկել է ժայռերի վրա փորագրելուց։ Ու այդ համ եղել է նկարչություն, համ եղել է փորագրություն, հետո տենց առաջ է գնացել կյանքը, դուրս են եկել թղթեր, մագաղատնի վրա են նկարել առաջ, հետո թղթերի, հետո կտավների, ու տենց շառունակվել է։ Բայց պահպանվել է այդ պատի վրա նկարել, պահպանվում է միշտ։ Շատ հետաքրքիր է, որովհետև նայում ես ու պատկերացնում ես, որ այսքան տարի առաջ, ես ինչ մարդ եմ, չգիտեմ, ինչ որ մեկը մնացել է պահնա ու դա հենց Գայանը։ Ինչքան տարիներ առաջ, բայց այսօր ինքը պահպանվում է։ Պահպանվում է, մենք էլ փորձում ենք շարունակենք պահպանենք, լուսաբանենք։ Ինձ գիտես ինչն է հետաքրքիր։ Մտքիս ծառը կտրվես, ես կարող եմ օգտվել իմ հեռախոսից, խնդրում եմ մեկ վարկյան ինձ ներեք, ես պիտի օգտվեմ իմ հեռախոսից։ Քանենք ես կողմ, հա։ Ձայնը չի դեռ չի գիտի։ Օրինակ, հա, հիշեցի։ Ինչ դժվարությունների է հանդիպում, այսինքն դու դեռ պրոֆեսիոնալ չես, դու դեռ սիրողական ես ու դու այդ ճանապարհին ես, որ դու գնաս դառնաս պրոֆեսիոնալ արդեն։ Ինչ դժվարությունների են հանդիպում։ Անկումներ առաջին դժվարությունները, երբ որ դու չես կարողանում հասնես կտավին, մոտ չես կարողանում վերցնել գրիչը, գոնե խզբիզես։ Այդպիսի անկումները ծրումա բոլորի մոտ են լինում, այդ փուլեր կա, դեպի մի քանի ամիս կա, դեպի մի քանի տարի նաե։ Իսկեն հոգեկան աշխարհի հետ ավելի կապված։ Կյանքի։ Կյանքի հետ։ Կյանքի դժվարությունների հետ։ Ես միշտ փորձել եմ այդ ամեն ինչը անտեսեմ, ասում չէ պետք է նկարեմ, բայց ամեն դեպքում խանգարում եմ այդ ամեն ինչը։ Իսկ ֆիզիկական դժվարությունները։ Ֆիզիկական դժվարություն նկարել են հոգնելու առումով։ Ձերք բացվել, միգուցե չգիտեմ, ես տեխնիկան միգուցե կա, որ մարդը ուղղակի չի ստացվում։ Մի քանի օր էլ չնկարես, արդեն քո ձերքը փակվում է նկարաբար։ Այդ ոնց որ քո ձերքը եթե չի աշխատում, արդեն փակ է։ Ես հաճախ ես նկարում։ Ես եմ կարծում։ Ես ամեն դեպքում փորձում մի բան գոնե անեմ ուղղակի։ Գոնե խզբզեմ։ Եթե չեմ ասում կտավ անեմ, չեմ հասնում ինչ-որ մի հատ ուրիշ ստի վրա, չգիտեմ, գծանի կարը երկարատև, գոնե խզբզեմ։ Գրիչով կլի, մոտիտով կլի, ինչ-որ մի բան չեփր նկարային անում եմ ամեն բան, որ ձեռքը չփակվի։ Մարդ նկարել է, այդ արդեն հերիքա, որ ձեռքը չփակվի։ Իսկ ինչ խոր կտաս նոր սկսնակ նկարիչների։ Ովքեր նոր վերցրել են գրիչը, մատիտը, ռետինը, չգիտեմ, վերցին իրենց։ Որտե՞ղ կտամ անդադար նկարեք, անդադար, որովհետև եթե մի քանի օր էլ չնկարեք, ոնց որ ասացի, արդեն ձեր ձեռքը կփակվի, արդեն դուք կսկսեք ուրիշ ձև մտածելը, արդեն ձեզ կխանգարի այդ ամեն ինչը, դրա համար նկարեք։ Մենակ էլ կարամ ասեմ, միշտ նկարեք։ Նկարել, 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 սովորել, սովորել, սովորել։ Դու ինձ խոստանում ես, որ մենք մյուս հաղորդմանը ինչ որ հետաքրքիր, քանի որ նշեմ, որ մեր հաղորդումը լինելու է շարունակական Արեկի հետ, մեր մյուս հաղորդմանը դու ինչ որ մի հետաքրքիր բան կնկարես, հենց ուղի եթերում։ Անպայման, մեծ սիրով։ Լավ, ուրեմն դու մտածի ինչ ես ուզում նկարել։ Ինձ ասա, կամ մի ասա, անակնկալ արա։ Չէ, չասես ուրեմն, անակնկալ արա։ Ես առաջարկում եմ մենք վերցնենք նկարները, կամաց-կամաց շարժվենք, որովհետև մենք էլ մի հետաքրքիր վայր պիտի գնանք, մի հետաքրքիր տեղ, հա։ Վերցնենք նկարները միգուցե։ Ասիվ կոտը վերցնենք։ Եկ քայլենք ենք ու։ Իսկ ինչ սպորտաձև ես սիրում, այստեղ տեսնում եմ սկեյթի պարկ կա, հա։ Ֆուտբոլը արդեն ասացի։ Չէ, բացի ֆուտբոլից։ Հա, այսպես որ օինը գայստ։ Նմանատիպ չգիտեմ։ Հեծանի։ Միանշանակ հեծանի։ Լավ, ես քշում հեծանի։ Սիրում եմ քշել։ Իսկ լող սիրում ես։ Լող։ Սիրում եմ, բայց չեմ սիրում հաճախել լողի։ Ես սիրում ինձ ազատ զգամ լողի մեջ։ Ինքդ քեզ ազատ զգաս։ Առանց մարդի չի, առանց բան։ Իսկ ինչ եղանակ ես սիրում նոր։ Աշուն, անձրև։ Աշուն, անձրև։ Մռայլ։ Եթե մռայլ եղանակ ես, դու ինքդ կարելի ես հաստատ։ Ես օրինակ արև եմ սիրում ավելի։ Ես սիրում եմ, որ
Երբ որ արևը լինում, իմ դեմքին շփիտ է գալիս, չգիտեմ, ես ավելի լավ եմ զգում, ավելի ուրախ եմ զգում, դրական եմ ավելի լսում, դու ավելի բացասական էներգիա ես։ Չէ, ոչ թե բացասական, ամեն եղանակի մեջ դու կարող ես բացասական, կարող լինել։ Բայց կա, չէ՞ որ ես սիրում եմ ամառը, ես չեմ սիրում ձմեռը, կամ հակառակը։ Չէ, ես ինչի՞ ամառը սիրում, ձմեռը չեմ սիրում, աշուն եմ սիրում, ինչի՞ ամառը սիրում աշունը, որովհետև ինքը ոգեշնչման մենակ այդքան հերիք է։ Ամառը շոգ է, տեսակ էլի ոգեշնչում, ասես ցնես ոգեշնչում, բայց այդ աշնան գույները, աշնան անձրևը, աշնան ցուրտը նույնիսկ ոգեշնչումը որն է կարևորը, ցուրտը, աշունը, եթե աշունը ուրեմն ես ինձ։ Իսկ կենթանին ես սիրում ես։ Հա, սիրում եմ։ Ինչ կենթանին ես։ Միգուցե ունես մի աղվես սիրում։ Աղվես։ Շատ-շատ եմ սիրում աղվեսը։ Երեք մեզ ասացին, որ Դիլիջանի անտառներում աղվեսներ կային, ու շատ են աղվես։ Գիշերը, գիշերը իրենց աչքերը լավ լուսավորվում են։ Հա, ես էլ որ միշտ գիշերով այդ ճանապարհներով ասում եմ աղվեսը։ Երևի շատ խափի ասեմ, որ ամեն անգամ ես տեսել եմ աղվեսը։ Ամեն անգամ աղվես։ Այդքան շատ են փաստում։ Հա, շատ-շատ են։ Ուրեմն աղած ֆրֆորում են այդպես։ Աղվես ներկայներ, արդեր, շատ-շատ են աղվեսը։ Շատ հետաքրքիր է։ Դե ով չի վախենում, միշտ նոր փողոց է։ Ես կվախենայի ամեն դեպքում, կարծում եմ։ Պարզ է։ Ես առաջարկում եմ քայլենք, հեսա քայլենք այն կողմ, որովհետև ես հիմա պիտի գնամ սալոն, ինձ շատ շատ кайֆ տեղ եմ ինքը ու գտնում եմ Երևան քոչար ու դրոփ 10 հասցեում M&H Creative Studio, որտեղ կատարում են բազմատեսակ տարբեր պրոցեդուրաներ։ Ես արդեն պայմանավորվել եմ, պիտի գնամ, ինձ միգուցե ինչ-որ մի պրոցեդուրա անեն, կարծում եմ, տեսնեմ ինչ կանեն, ինչ անակնկալ կանեն, ցավացնեն, չեն ցավացնի, տեսնենք, մի հետաքրքիր, քեզ էլ խորհուրդ կտամ, եթե ցանկություն ունենաս, նրանք ունեն նաև տղամարդկանց բաժին, ունեն բարբեր, շատ հետաքրքիր կերպար է իրենց բարբերի միջայլոց, գնանք բացահայտենք իրենց, տեսնենք ինչ հետաքրքիր պատմություններ միգուցե կպատմեն։ Դու գիտեր, որ կա այստեղ նաև Միսիս Հայաստան։ Միսիս Հայաստանում մրցույթ, բացի Միս Հայաստանից բացի կա նաև Միսիս Հայաստան։ Միսիս Հայաստան, ես Միսիս չեմ։ Ինչո՞ւ է տարբերվում։ Միս ավելի տարիքով փոքր են, Միսիս ավելի կանանց համար, մայրերի համար, միգուցե, ովքեր արդեն մայրեր են ընտանիքի։ Հայաստանում էլ կնայես։ Դա international է, ինքը համաշխարհային է, բայց մեր Մարիամը ինչ սալոնը որ հա, մենք գնալու ենք, Մարիամը Հայրապետյան, ինքը մասնակցելու է, մասնակցում է ավելի ճիշտ Միսիս Հայաստանին, ու ինձ հետաքրքիր է, ինչ մրցույթ է դա, նա պիտի գնամ ճշտեմ, ինձ շատ հետաքրքիր է, ոնց են պատրաստվում, ինչ են անում, ինձ շատ հետաքրքիր է դա, իսկ լուսին սիրում ես նա։ Գիշերը շատ եմ սիրում ես։ Գիշերը, ես միակ մարդն եմ, որ լուսինը սիրում է ցերեկով։ Չգիտեմ ինչ։ Հա, որ ցերեկը հենց ինչ-որ միտերից Երևան է դաս, թեթե սպիտակ սիրում է։ Ես ցերեկով եմ ավելի սիրում։ Ավելի շատ լուսին եմ սիրում քան արևը։ Քան արևը։ Նա իսկ քո նպատակները ինչու՞ն են կայանում։ Նկարչության հետ կապված։ Քո գեր նպատակը միգուցե կամ նպատակները կամ միսիան, որովհետև մենք ամեն մեկս գալիս ենք այս աշխարհ ինչ-որ մի միսիա կատարելու համար, չէ՞։ Որնա քո միսիան, ասքե։ Ես շատ կուզեմ, որ դե հիմնականում նկարիչները մարդուց հետո են ապրում իրենց առաստների համար, ինչպես ասեմ, գոնե մահից հետո հիշեն իմ գործերը։ Տխուր բաները չխոսենք էլի հիմիկոնից։ Տխուրը չի հարցը, ինձ հիշեն իմ գործերը, ես հետ եմ ուզում։ Հիշեն իմ առածով, հիշեն, որ ես ես կտավի հեղինակն եմ, ես այն կտավի հեղինակն եմ։ Իսկ դու ունես քո ամենասիրելի գործը, թե իմ համար բոլորին ներեցեք։ Բոլորը քո երախոհն են։ Իմ գործերի մասին չէ խոսքը։ Քո գործերը, քո։ Քո նկարած գործերը։ Բոլորը ես չեմ կարա իմ երախոհն ասեմ, որ դու դավաճ ես ընդքնել ավ։ Իսկ նվիրում ես քո նկարները ինչ-որ մեկին կամ վաճառում ես միգուցե։ Վաճառում եմ միայն այն դեպքում, երբ որ պատվեր է, ես կոնկրետ իմ ստեղծագործությունը չեմ կարողանում գծել։ Քի ասացի, որ քի ասացի երախոհն է, որովհետև ոնց իմ երախոհն ես չեմ ուզում դիտամորիշին։ Բայց այն որ ինձ պատվիրեն, ես անեմ, դեռ երջանք կգտնեմ դրա մեջ, բայց արդեն ես չեմ նայում, իսկ երեկը նայեմ, որպես աղջիկ երեխա, որ հարց պես կատարեմ, չէ՞։ Օրինակ, եթե միլիոն ունենայիր, չգիտեմ, կամ X գումար ունենայիր, դու կգնեիր ինչ-որ մի թանգանոց կտավ, թե կծախսեիր այդ գումարը, օրինակի համար բնակարան գնելու կամ չգիտեմ, այլ ինչ-որ իրի վրա, այլ հաճույքի վրա կծախսեի նրա վրա, որ ես կարողանայի դրանով ապրել ու այդ ընթացքում ոչ թե թանկանոց կտա, ես ձեռքը բերեի, այլ պիտի ընտրես կամ մեկը կամ մյուսը։ Հա,
կամս կտավ կամ կամ ինչ որ մի իր կամ բարեհաջող կյանք ավելի երևի բարեհաջող կյանք որտեղ այդ բարեհաջող կյանքում ես այդ կտավը կունենա չի հաշվարկել էդի բայց լավ շատ լավ ես առաջարկում եմ մենք կամաց կամաց ինչքան է ցավոտա բաժանվենք բայց մենք դեռ հանդիպելու ենք ուրի եթերում Life Armenia-ի եթերում մենք դեռ հանդիպելու ենք ես շարունակեմ իմ ճանապարհը սա հանձնեմ քեզ որովհետև սա շատ հանգանոց բաներ են եւ քեզ համար եւ արդեն նաեւ ինձ համար որովհետև ես տեսնում եմ ինչքան հոգի ու աշխատանք ա դերբացի մեջ ես քեզ շնորհակալ եմ հաջողություն շնորհակալ եմ լավ հարցազրույցի համար ես էլ քեզ եմ լավանում աշխատ մենք կհանդիպենք հաջողություն ես առաջարկում եմ մենք գնանք